Ուրեմն այսօր Հայաստանի Հանրապետության դատարանը պետք է որոշի, թե ինչ պատիժ է սահմանելու Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի նկատմամբ։ Արդեն մեղավոր ճանաչել է, այսօր պիտի պատիժը հայտարարի Հայաստանի Հանրապետության արդարադատության հետ կապ չունեցող, բացարձակապես արդարադատության հետ հակոտնյա դատարանը։ Ուրեմն ես ուզում եմ ուղղակի հիշեցնել ձեզ, հարգելի բարեկամներ, Միքայել արքեպիսկոպոսի խնդրո առարկա խոսքը ինչի մասին է եղել, երբ է եղել, ում ներկայությամբ է եղել։ Ուրեմն 2024 թվականի սկիզբն էր, հանրապետական, մերձ հանրապետական մի քանի լակոտ լուկուտներ հրապարակային արշավ էին սկսել Ռուբիկ Հակոբյանի նկատմամբ։ Երեկոյան ժամ էր, զանգեցի պարոն Հակոբյանին, որպեսզի իմ սոլիդարությունը հայտնեմ։ Շատ ուրախացավ պարոն Հակոբյանը եւ նաեւ ասաց, որ անպայման ուզում է գալ Գյումրի, հանդիպելու, քննարկում անցկացնելու եւ շատ կուզենար, որ այդ քննարկմանը ներկա լիներ նաեւ ինքը, հանդիպեր Միքայել արքեպիսկոպոսի հետ, եւ այդպես կազմակերպվեց տվյալ հանդիպումը, որտեղ Ռուբիկ Հակոբյանն էր ներկա, որտեղ Թաթուլ Պետրոսյանն էր ներկա, Գյումրիից մարդիկ կային ներկա, ես էի ներկա, Դավթյան Արթուրն էր, Վալերն էր Խաչատրյան, այդ հանդիպման մեծ մասը նկարահանվել է Գալայի լրագրողի կողմից եւ հեռարձակվել է։ Միքայել արքեպիսկոպոսը խոսեց ինձանից հետո, ամենավերջում։ Ես ասացի, որ այս իշխանությունները, ներկա իշխանությունները կապ ունեն նախկին իշխանությունների հետ։ Ես բացատրում էի, թե ինչու եմ այդպես մտածում եւ այլն, եւ Միքայել արքեպիսկոպոսի խոսքը, այդ խոսքի հղումը ես անպայման կդնեմ այս վիդեոյի տեսանյութի մեկնաբանություններում, ես հիմա հիշելով եմ ասում, ամբողջ խոսքը տեսանկարահանվել է, էլի եմ ասում, այդ տեսանկարահանված խոսքի մի մասը տեղադրվել է համացանցում։ Ուրեմն Միքայել արքեպիսկոպոսը խոսեց մեր բարոյական անկման մասին, նա ասաց, որ ասում էր, որ Արցախը անվերադարձ կորսված է, բայց իր խոսքը կառուցում էր այնպես, որ այդ անվերադարձ կորսված լինելով հանդերձ, էլի դեռ մնում են որոշակի շանսեր, որոշակի հույսեր։ Եւ այդ շանսերը բարձրացնելու համար մենք պետք է դուրս գանք բարոյական այն անկումից, ես մոտավորապես եմ հիշում, որի մեջ գտնվում ենք։ Եւ նաեւ սկսեց խոսել մեր ներքին քաղաքական խնդիրների մասին, ասելով, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաեւ ինչպես ցանկացած պետությունում, ցանկացած երկրում իշխանափոխության երեք հնարավոր տարբերակներ կան, ասում է, ընտրությունների միջոցով, հեղափոխության միջոցով եւ հեղաշրջման միջոցով, ասում է, մեզ մոտ ոչ ընտրությունների միջոցով է հնարավոր իշխանափոխություն, ոչ հեղաշրջման, ոչ հեղափոխության եւ ոչ էլ հեղաշրջման։ Եւ այդ երրորդ տարբերակն ասելուց ինչ որ բաներ է պատմում նախկինում, post factum իր արված հայտարարությունից, իր խոսակցություններից, ասելով, որ ինչ որ ժամանակ առաջ Ռոբերտ Քոչարյանին ասել է՝ դու չունես քեզ հավատարիմ զինվորականներ, որպեսզի, ինքը ասում է, որ ասել է, որպեսզի երկիրը փրկեն։ Եվ հետո ասում է, նաև Սերժին եմ ասել, Դու չունես, ասում է, սաղ կյանքդ բարձր պաշտոններ ես զբաղեցրել, էլ աշխատակազմի ղեկավար, վարչապետ, ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության ծառայության պետ եւ այլն, այդպես շարունակում է, հələ ես էլ կողքից ասում եմ շախմատի ֆեդերացիայի նախագահ, հա, այդպես ծիծաղում ենք։ Ասում է, դու չունես, չես ունեցել, պատմում է, որ ասել է։ Հետևապես, ասում է, եթե տեղի չի ունեցել, սա ինչի մասին է խոսում, եւ ձեռքով ցույց է տալիս ինձ, հետևապես ուզում է ասել, ճիշտ է ասում, որ այս մարդիկ գործում են միասին։ Դա է Միքայել արքեպիսկոպոսի խոսքի իմաստը, թիրախը։ Եվ ահա այս խոսքի վրա, այս խոսքը տվյալ անձինք, իրավապահ համակարգի ներկայացուցիչները, ես պիտի ասեմ, որ այս խոսքից անմիջապես հետո, այս խոսքից անմիջապես հետո Միքայել արքեպիսկոպոսի վրա հարձակվեցին էլի հանրապետական լակոտ լուկուտներ։ Դուք պատկերացնում եք, Միքայել արքեպիսկոպոսի խոսքի համար հանրապետականները էլի այդ խոսքի համար, այդ վիդեոյի համար արշավ սկսեցին, ասում է որոշ ժամանակ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քրեական գործ է հարուցում։ Զգում եք այս մարդկանց օրգանական կապը, հարգելի բարեկամներ, օրգանական կապը։ Հիմա այս խոսքի մեջ Նիկոլ Փաշինյանը տեսել է, Նիկոլ Փաշինյանի տերերը տեսել են հեղաշրջման կոչ։ Ու զարմանալին գիտեք ո՞րն է, զարմանալին գիտեք ո՞րն է, որ որևէ մեկը չի հարցաքննվել։ Այդ օրը ներկա որևէ մեկը չի հարցաքննվել, թե օրինակ ինձ հարցնեն, թե դու այդ օրը ներկա ես եղել։ Դու ընկալել ես Միքայել արքեպիսկոպոսի խոսքը որպես հեղաշրջման կոչ, թե չես ընկալել։ Ես հո չպետք է գնայի փաստերը խեղաթյուրելով, չէ՞ որ ամեն ինչը տեսանկարահանվել է։ Ես հո չպետք է գնայի փաստերը խեղաթյուրեի եւ պաշտպանեի Միքայել արքեպիսկոպոսին։ Ես պիտի գնայի ճիշտը ասեի։ Ես պիտի գնայի ասեի այն, ինչ հիմա եմ ասում, որ այդ խոսքը կարելի է կապել ամեն բանի հետ եւ միայն վերջում հեղաշրջման կոչի հետ։ Այդ խոսքը ամեն ինչի հետ կարելի է կապել, բայց ոչ հեղաշրջման կոչի հետ։ Բայց Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի տերերը գտել են, ես այդ ձևակերպումը չեմ սիրում, գցել, բռնել են, որ այնուամենայնիվ Միքայել արքեպիսկոպոսը հեղաշրջման կոչ է արել։ Հետագայում մի քանի ամիս անց, թե մի տարի անց նիկոլականները հիշեցին այդ հարցազրույցը, ինչ որ լրագրող գնաց Միքայել արքեպիսկոպոսին, ասեց՝ դուք այսպիսի բան եք ասել, ինքն է ասեց՝ ասել եմ, ասել եմ, ճիշտ եմ ասել, եւ հարուցվեց քրեական գործ, ձերբակալվեց։ Փաշինյան Նիկոլ, եթե Միքայել արքեպիսկոպոսը հեղաշրջման կոչի համար պիտի ձերբակալվի, 2021 թվականի փետրվարին գեներալները պահանջում էին քո հրաժարականը։ Այդ գեներալների մեջ էր այն պատիվ չունեցողը, ով հիմա զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է։ Եթե Միքայել արքեպիսկոպոսը պիտի ձերբակալվի հեղաշրջման քո սարքած այդ կարած մեղադրանքով, հիմա հարց եմ քեզ տալիս, Էդուարդ Ասրյանին ապա ի՞նչ պիտի անեն։ Եթե Միքայել արքեպիսկոպոսին պետք է ձերբակալել, Բուդաղյան Արտակին ի՞նչ պետք է անեն։ Եվ այս ցանկը կարելի երկար, երկար շարունակել։ Ընդհանրապես պետությունների մեջ, հարգելի բարեկամներ, եթե ներքին հարցերը լուծվում է այսպես, այսինքն անարդար, անարժան, հանցագործ, սրիկա, պետությունը կեղեքած, մարդասպան տականքները ազատման են գալիս, եւ արդար մարդիկ ընկնում են արդարադատության, այսպես կոչված արդարադատության անիվի տակ, ուրեմն այդ պետությունը, Այդ պետությունը ուղղակի գոյություն ունենալու իրավունք չունի։ Այդ պետությունն իր գոյությամբ չարիք է, թե տարածաշրջանային, եթե մասշտաբները մեծ են, եւ նաեւ համաշխարհային։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը այդպիսին է։ Այստեղ մարդասպան տականքները, երկիրը կեղեքած միլիարդատեր վիժվածքները ազատման են գալիս, արդար մարդիկ, հա, ընկնում են այսպիսի իրավիճակների մեջ։ Սա հակամարդկային, հակաքաղաքակրթական, հակաքրիստոնեական կազմակերպություն է, որը կարելի է կոչել բոզանոց։ Այսինքն այս պետությունում ձևավորված են մորալ օրենքներից զուրկ հարաբերություններ, այն ձևավորել են իշխանական ամորալ դեբիլները, որոնք նաև ունեն իրենց հավատավոր զանգվածները։ Այսպիսի պետությունը գոյություն ունենալու Փաշինյան Նիկոլ բացարձակապես իրավունք չունի, բացարձակապես։ Ես չեմ ակնկալում, որ քո դատավորը այսօր ինչ որ մեղմ պատիժ է սահմանելու։ Ես չեմ ակնկալում։ Ակնկալել քեզանից այդպիսի բան, դա նշանակում է մի տոպրակ փող դնել ղումարբազի դեմը եւ ակնկալել այն ավարտված ղումարբազի դեմը, ակնկալել, որ ինքը այդ օրը չի խաղալու։ Նաիվություն է։ Իմիջիայլոց այս թեմային անդրադարձա, այս հարցին անդրադարձա, թեմայից դուրս մի բան ասեմ։ Սարգսյան Հայկ, Ալեն Սիմոնյանի հետ խնդիր ունես, ներկայացնում ես, որ Ալեն Սիմոնյանը լոբինգ է անում ինչ որ կազմակերպության, բուկմեյկերական կազմակերպությունների շահերը։ Միջազգային բարձր վարկանիշ ունեցող բոլոր բուկմեյկերական ընկերությունների գործունեությունը, օնլայն գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում արգելված է։ Pinnacle, Sbobet, Bet365 եւ այլն։ 5 Dimes, բոլորը, Victor Chandler։ Իհարկե խաղալը վատ է, խաղադրույք անելը վատ է, բայց եթե հայկական կազմակերպությունում ես խաղում եւ խաղադրույք ես դնում մի խաղի վրա, որի ելքերի հավանականությունը 1/2, 1/2 է, ասենք այն միջազգային կազմակերպությունում դու 100 դոլարի դեպքում շահում ես 96, 97։ Հայկական կազմակերպություններում 80, 82, մտնում են հայերը, ինչպես միշտ արանքը։ Հիմա այդ կազմակերպությունների գործունեությունը Հայաստանում արգելված է։ Հիմա ես հարց եմ ուզում քեզ տալ։ Դու ուզում ես ասել, Սարգսյան Հայկ, ճշմարտության համար ես պայքարում, որ Վիվարո կազմակերպությունը մի կլոր գումար, շատ կլոր, մի քանի միլիոն դոլար, դու ուզում ես ասես այդ որոշման համար չի տվել իշխանական մանկլավիկներին, հա։ Հիմա կասես, հենց դրա համար էլ պայքարում եմ։ Հիմա ուրիշ հարց եմ քեզ տալիս, Սարգսյան Հայկ։ Դու ուզում ես ասել, որ Փաշինյան Նիկոլը տեղյակ չէ այդ գործարքից։ Դու ուզում ես ասել, որ այդ միջազգային կազմակերպությունների գործունեությունը, օնլայն գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում արգելվել է առանց Նիկոլ Փաշինյանի որոշումների, առանց Նիկոլ Փաշինյանի բլատի, որ Նիկոլը այդտեղ ոչ մի հետաքրքրություն չի ունեցել, բան չես ընկել միայն Ալեն Սիմոնյանի հետևից, Սարգսյան Հայկ, ու չես տալիս Նիկոլ Փաշինյանի անունը։ Եկա տղա ես, այսքան ողբերգություն է եղել, այս կապիկությունը ինչի մասին, բայց այս տեսանյութը քո մասին չէր, ես ուղղակի անդրադարձա։ Այսինքն այսօր, հարգելի բարեկամներ, ակնկալել, որ Նիկոլ Փաշինյանի դատարանը մեղմ ինչ որ պատժատեսակ է կիրառելու, նշանակում է ակնկալել, որ ավարտված սրիկան իր կատարած գործողությունների համար պիտի ներողություն խնդրի, ղումարբազը պիտի խաղադրույք չիրականացնի, ջեպկիրը պիտի դադարեցնի մարդկանց գրպանները մտնելը։ Դա կարող է ակնկալել միայն ամենանաիվ մարդը։ Փաշինյան Նիկոլ, խայտառակվի մինչև վերջ։ Այսօր քո դատարանի, այսօր քո դատարանի կայացրած վճռով դու եւ քո տերը, դու եւ քո տերը, այն համակարգը, որը դու ներկայացրել ես, իսկ դու ներկայացրել ես ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքական համակարգը, դու ոչ թե քաղաքական համակարգի դեմքն ես, այլ դու ազգային անվտանգության ծառայության դեմքն ես։ Դու եւս մեկ անգամ խայտառակելու ես այն բյուրոկրատական կեղտոտ համակարգը, որը տարիներ շարունակ այս օրն է գցել այս խեղճ ու կրակ ժողովրդին։ Դու եւս մեկ անգամ խայտառակելու ես ազգային անվտանգության ծառայությունը։ Ով չգիտի Հայաստանի Հանրապետությունում, ով չգիտի Հայաստանի Հանրապետությունում, որ դատարանները ուղիղ գտնվում են նախկինում նախագահի աշխատակազմի գից ազգային անվտանգության ծառայության, ներկայումս վարչապետի աշխատակազմի գից ազգային անվտանգության ծառայության ուղիղ ենթակայության տակ, ով չգիտի, ով չգիտի, Փաշինյան Նիկոլ։ Եւ դու այսօր եւս մեկ անգամ հաստատելու ես այդ ողջ համակարգի հակամարդկային, հակաքրիստոնեական բնույթը։ Իհարկե դուք անում եք ու ասում եք, տես այս հանցագործությունը արեցինք, չպատժվեցինք, սա էլ արեցինք, էլի չպատժվեցինք, էս ինչ լավ է։ Բայց մի օր դուք պատժվելու եք, մի օր դուք կանգնելու եք դատարանի, մի օր դուք կանգնելու եք դատաստանի առաջ։ Տա Աստված, որ հայի ձեռքով լինի այդ ամենը, որ հայը կանգնեցնի ձեզ։ Աստվածային մարդ պիտի լինի նա, այդ իշ մարդ պիտի լինի, որ ձեզ կանգնեցնի։ Եթե այդպիսի մեկը չգտնվեց, այսինքն այդպիսի մեկին դուք խեղդեցիք, այդ օրը կմոտեցնի, այդ օրը կբերի օտարը։ Եւ թող օրհնվի այն օրը Փաշինյան Նիկոլ եւ Փաշինյան Նիկոլի տերեր, թող օրհնվի այն օրը, երբ հայ ազգը, երբ հայ ազգը կազատվի ձեզանից։ Ես ձեր տիրոջ մերը, ոչ մի սուլթան այդպես չէր նվաստացրել, այդպես չէր մոլորեցրել, այդքան չէր խաբել հայ ժողովրդին, ինչպես որ արեցիք դուք։ Ես ձեր տիրոջ մերը։